Արցախի մասով, ունեն իրենց հայրենիք վերադարձի իրավունք։ Սա ես չեմ ինձանից հնարում, սա միջազգային սկզբունք է, հաստատված գոյություն ունեցող միջազգային կանոն, մասնավորապես Արդարադատության միջազգային դատարանը 2023 թվականի նոյեմբերի 17-ի հանձնարարականով հստակ արձանագրել է, ճանաչել է արցախցիների վերադարձի իրավունքը, ընդ որում հատուկ նշել է սկզբունքներ. արցախցիների վերադարձի ապահով վերադարձ, կամովին վերադարձ, կայուն վերադարձ, սրանք վերադարձի միջազգային սկզբունքներ են։ Ավելին ասեմ ձեզ, վերադարձի հարց միջազգային իրավունքը ճանաչված է ոչ միայն Արդարադատության միջազգային դատարանի դատական ակտով, այլ նաև այլ միջազգային փաստաթղթերով, օրինակ 2023 թվականի հոկտեմբերի 11-ի ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի հայտարարությամբ հստակ արձանագրված է այս հարցը։ Ավելին ասեմ ձեզ, այդ փաստաթուղթը ստորագրել է նաև Հայաստանը։ Ստորագրել են ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի անդամ պետություններ։ Այսինքն սա միջազգայինորեն ճանաչված իրավունք է։ Դրանից բացի սրա մասին խոսել են տարբեր պետություններ, թե արտաքին գործերի նախարարության, թե խորհրդարանների մակարդակով, Շվեյցարիա, Կանադա, Եվրոպական խորհրդարան եւ այլն։ Եվ մենք մեզ համար անչափ կարեւոր են, որ պետք է հաշվի առնենք, խոսքը գնում է այն մասին, որ մարդկանց նկատմամբ կատարվել են հանցագործություններ, էթնիկ զտումներ, որոնք անգամ ժամկետ չեն ճանաչում։